ժողովրդից գողացվածը վերադարձնեն ժողովրդին։ Ասում են դուք առաջարկել եք եթե խորհրդարանացնել ձեզ համար մամուլը ասել հրապարակվել Որ մամուլն է հրապարակում է հարգելի գործընկերներ։ Եթե չէ նա մերժել ասում են ձեզ գործակի առաջարկել դրա համար դուրս եք թողել խորհրդարանից Դա ձեր ասած կարա չէ ինչ-որ տրամաբանություն։ Ես հասկանում եմ, որ իհարկե որ մեր ընդդիմադիր մամուլի մասնավորապես լեզվի տակ ոսկոր չկա ու ես օրական ինչ-որ հոդվածներ եմ կարդում, որ ինձ թվում է, չգիտեմ, սա գրող մարդուն պետքա շատ շտապ ինչ-որ հետազոտության ուղարկել, մասնավորապես, չգիտեմ, բայց ես կարծում եմ, որ ամեն ինչ պետքա չափ ունենա։ Խնդիր, ոնց պարզ մեծամասնություն։ Այսինքն 61 ձայներ դեպքում դու դառնալու եք ավելի շատ ձայներ եք ունենում, 64 եւ ավելի։ Հա, որ Քոչարյանը չանցնի, էլ ավելի շատ ձայներ եք ունենալու։ Որ ուժեղ Հայաստանը չանցնի, вообще շատ ձայներ եք ունենալու, բայց այդ ինչ կապ ունի։ Կապ ունի այնքանով, որ դու խնդիր եք ունենալու։ Ինչ խնդիր ենք ունենալու։ Գլխավոր դատախազի ընտրության դեպքում։ Հայաստանում խնդիր ունենալու են մենակ օլիգարխները եւ նրանց ընտրած ասովշիկները։ Առաջիկա 5 տարում նրանք այդ խնդիրներից չեն ազատվել։ Իրանք այնքան խնդիր են ունենալու առաջիկա 5 տարում, որ ես չգիտեմ թե ինչ անել։ Չէ, բայց սահմանադրական մեծամասնություն չունենալը խնդիր է։ Մենք անցած գումարում էլ սահմանադրական մեծամասնություն, այս գործող գումարման մեջ մենք չունենք սահմանադրական մեծամասնություն հարգելի գործընկերներ։ Խնդրում եմ այդ ընդդիմադիր թեզը, թե իբր ԿՊ-ում sense բանա, որ սահմանադրական մեծամասնություն չունեն, հիմա էլ չունենք։ Բայց դա նաև նրա համար է խնդիր, որ դուք սահմանադրական հանրաքվեի հարց չեք Հարգելի գործընկերներ, սահմանադրական հանրաքվեի մասին կխոսենք, երբ որ դրա մասին խոսելու ժամանակը գա։ Բայց ես խնդրում եմ, այս օլիգարխիկ կլանի ու այս անսահմանափակ փողի մեշոկների ջախջախումը մի փորձեք դից նվաստացնել։ Պարոն Ալեքսանդր, երբ որ դուք խոսում եք, հա, մասի ստացվում է, որ նաև ընտրատասովշի, այդպես ասում եք, հա, օլիգարխներ, ստացվում է, որ վիրավորում եք նաև այն անձանց, այն քաղաքացիներին, ովքեր ունեն ընդդիմադիր հայացքներ ունեն ու այլ ուժ Բնավ, այն քաղաքացին, որ գնացել է ընտրատեղամաս իր ազատ կամքով, քվեարկել է թեկուզ ամենառադիկալ ընդդիմադիրին, ես խորագույն հարգանք ունեմ այդ քաղաքացու քաղաքացիական դիրքորոշման նկատմամբ ու դա կներեք ինձ, բայց մեր քաղաքական հավատամքն է, որ քաղաքացին պետք է քվեարկի իր քաղաքական համոզմունքներից ելնելով։ Կամ նույնիսկ ըստ ցանկության, կամ ըստ տրամադրությանը քվեարկի, առավոտ վերակացել, տենց է ուզել, տենց է քվեարկել։ Ձախ որ չէ, բոլորի վրա, այն տոկոսի վրա, ընդդիմադիրներին են։ Բնավ, կներեք, մեր բոլոր հարցումներով եւ միջազգային վստահելի հարցումներով, այո, օրինակ ուժեղ Հայաստանը ուներ 12% աջակցություն։ Ակնհայտ է, որ 12% մարդ այ հարցումներ օրինակ Հայաստանի ամենավստահելի Հայաստանում անցկացված ամենավստահելի հարցումները։ Միայն դուք եք անցնում խորհրդարան։ Չէ, Ժողովուրդ ջան, դա ակնհայտ է, որ միայն մենք չէինք անցնում, եթե նրանք 12% ունեին։ Հետընտրական զարգացումների ականատես կլինենք, պարոն Ալեքսանդր։ Ասել եմ ինչ զարգացումների ենք ականատես լինելու։ Դեռ մեր ընտրության օրը ասուլիսի ժամանակ ես ասել եմ, որ ես կարծում եմ, իմ կարծիքն է ու իմ վերլուծությունն է, որ ուժեղ Հայաստանը պիտի դիմի սահմանադրական դատարան, Արամ Վարդևանյանը ինքը պիտի գրի այդ դիմումը ու իմ կարծիքով այնտեղ պետք է նշի հետևյալը։ Քանի որ ԿՊ-ի վստահված անձանցից մեկը տեղամասերից մեկում ներկա է գտնվել ԿՊ-ի Հայաստանը ուրվագծող քարտեզ կրծքանշանով, իրենց տասովշիկների կողմից կաշառք ստացած քաղաքացին մտել է ընտրատեղամաս, տեսել է այդ քարտեզը մեր վստահված անձի կրծքին, նրա մեջ արթնացել է խիղճը եւ նա չի քվեարկել ըստ տասովշիկի տված ցուցման։ Իմ կարծիքով դա է լինելու իրանց սահմանադրական դատարան տված դիմումի բովանդակություն։ Տեսեք հիմա որ դուք ընդհանրումներ եք տալիս փող վերցրած եւ այլն, դուք ունեք փաստեր։ Դուք չունեք փաստեր։ Ամբողջ Հայաստանը այս մի ամիսը ասեք ով ասում եք փող վերցրել եւ եկել ընտրատեղամաս։ Ժողովուրդ ջան, ասենք ինձ թվում է հակակոռուպցիոնի ձայնագրությունները արդեն վաղուց ժամանակն է, որ Spotify-ում ու Apple Music-ում լինի, որ մարդիկ լսեն։ Ձայնագրություններ են, պարոն Ալեքսանդր։ Ով է ասում։ Մի ձեր ընդդիմախոսներում դեմ ներկա։ Լավ, հիմա մեր քաղաքացիներն էլ լուսնից են, ինչ։ Այսինքն ինչքան կարելի է, ինչքան որ ԿՊ-ն քեշով փող բաժանում։ Ինչքան կարելի է, հա, տենց բան ասել։ Եթե տենց բան ասելու պնդում արել ուղիղ, ես կարծում եմ իրան պետքա դատի տանք դրա համար ԿՊ-ի
Հա, դե կասկածում եմ։ Տեսակ շատ զգույշ է ասել, որ չկարողանանք դատի տանք, Իշխան Սաղաթելյանը դասական ստախոս է, եթե տենց բան ասած լիներ։ Պարոն Ալեքսանյան, բայց դուք վկայակոչում եք ձայնագրություններ, որևէ դատական որոշում չկա, վճիռ չկա, դրանք ընդհանրապես ձայնագրություններ են, որը որևէ ձևով չի փաստարկվում իրավական ճանապարհով։ Ոնց չի Դե փաստարկվում։ չկա որևէ դատական վճիռ չկա, որոշում չկա այդ առումով, ո՞նց է պնդում, որ Հարգելի Ռուզաննա, երբ որ դուք հիմա ձեր տեսախցիկով նկարեք, թե ոնց է ինչ-որ մեկը սպանում ինչ-որ մեկին ատրճանակով, այսինքն գլխից կրակում, դուք դա նկարեք, այդ վիդեոն ունենաք, ձեր աչքով տեսած ելնեք, գործը բնականաբար գնալու է դատարան։ Ու ենթադրում եմ առնվազն 5-6 ամիս այդ դատը գնալու է։ Ու արդյոք դուք 5-6 ամիս պնդելու եք, որ չկա վճիռ, չեք կարող ասել, որ այս մարդը մարդասպան է։ Ոնց են տարբեր։ Ոնց են տարբեր։ Ոնց են տարբեր։ Օրինակ Դավիթ Ղազենյանը պնդում է, որ ընդհանրապես հավաքարարի ասած խոսքի ման վրա իրեն մեղադրում են, այն դեպքում, որ եթե բան ունեին մեղադրելու Սիրելի Ռուզաննա, խնդրում եմ իմ հարցին պատասխանեք, եթե դուք ձեր տեսախցիկով նկարեք, թե ինչպես է Պողոսը սպանում Պետրոսին։ Ես կարող եմ նկարել եւ տանել մոնտաժել այնպես, որ պարոն Ալեքսյան, ստացի դուք եք Շատ լավ, եւ այնուամ AI են կիրառում, AI կիրառողները մենք գիտենք ովքեր են, ու ես կարծում եմ, որ իդեպ շատ կարևոր բան է, ես կարծում եմ ուժեղ Հայաստանի հիմնական թերացումներից մեկը եղավ են, որ իրանք AI-ից հրաժարվեցին։ Ճիշտ է, ծիծաղում ենք, որ AI-ով են անում, բայց հավատացնում եմ, նույնիսկ այդ ծիծաղելի AI-ը շատ ավելի լավն էր, քան բնական սանդուղքը։ Որ վերել են 8-ից հետո ընտրատեղամասը, նորմալ է ձեզ համար կամ որ 8-ից հետո չեն վերել, որքան ես գիտեմ 8-ում եւ որքան ես գիտեմ 8-ին են տեղամասում եղել, ու ես նախ ուզում եմ հասկանամ, թե այդ ինչ վերաբերմունք է մեր զինվորների նկատմամբ, այդ ինչ խոսույթ հանդիմության կողմից կիրառվում, այդ այսինքն սահմանում կանգնելուց այո կեց է մեր զինվորը, բայց քաղաքացիական պարտքը կատարելուց քվեարկությանը մասնակցելուց այդ մեր զինվորը բանը։ Չէ, Ժողովուրդ ջան, կարգի խախտման Ժողովուրդ ջան, ես որ նայում եի այդ ընտրատեղամասի բանը, թե Արամ Վարդևանյանը, թե Գոհար Մելոյանը հերթով բաներ էին, վիդեոներ էին անում, որ եթե 8-ին տեղամասում եք, ոչ ոք իրավունք չունի ձեզ ասելու, որ դուրս եկեք, կմնաք ու կքվեարկեք, բայց այս բանը ասավ զինվորների փաստորեն, այդ վերաբերվում էր բոլորին բացի զինվորներից։ Չէ, 8-ին Ժողովուրդ ջան, նախ դա սխալ է, ես ու երկրորդը զինվորները, հարգելի գործընկերներ, գիտեք որ պերեսմենկով են գալի քվեարկության։ Դիրքերի զինվորները սպասում են, մինչև զորամասի զինվորները քվեարկում են, հետո պերեսմենկա է տեղի ունենում, հերթափոխ է տեղի ունենում, զորամասի արդեն քվեարկածները գնում են դիրքեր, այնտեղին իջնում են, հիմա այդտեղ լոգիստիկ 1000 ու մի հարց կա, էլի, այդ բան եք սարքել մեր զինվորների քվեարկությունը, 1000 ներողություն, խնդրում եմ ես մեր բոլոր ընդդիմադիր գործընկերներից ու պահանջում եմ, որ մեր զինվորների մասին խոսելիս խոսեն շատ զգույշ եւ խոսեն շատ հարգանքով։ Տեսակցություններ կային, որ անձինք, որոնք ԿՊ-ի կողմից էին, ուղղորդում էին քաղաքացիներին, որպեսզի հենց ձեզ ընտրեն, այդպիսի տեսակցություններ էին։ Ես տենց հազարատեսագրություն, չէ, ես տեսել եմ տեսագրություններ, որ իրանց հայտնի տասովշիկները այտենց գործողություններ փորձում էին անել, այտենց գործողություններ տեսել եմ։ Հիմա փաստորեն ընտրությունների մասնակից ուժերի մի մասը ամեն դեպքում չի ընդունում արդյունքները ու անգամ վիճարկում է Դե անցած տարի էլ Քոչյանը, անցած ընտրություններին է Քոչյանը վիճարկեց, թե չէ, այսինքն չեն ցանկանում գալ ազգային ժողով, ինչպես ասում են, անցած անգամ էլի Քոչյանը վիճարկեց, էլի եմ ասում, եթե վիճարկելու են, իրանց կողմից մեջբերված ամենամեծ փաստարկը լինելու է ԿՊ-ի վստահված անձի կողմից ընտրատեղամասում ԿՊ-ի քարտեզ կրծքանշանը կրելը։ Դեր արդյունքն է չհրապարակված, Նիկոլ Փաշինյանը ասում էր մենք խախտել ենք։ Բայց այնքան շնորհակալ եմ, որ այս հարցը տվեցիք, ուրեմն տեսեք ինչ է տեղի ունենում։ Ընտրության օրը 20:01, երբ որ ոչ մի քվեատուփ դեռ բացված չէր։ Սամվել Կարապետյանը եւ իր զարմիկը Նարեկ Կարապետյանը լայվ են մտնում, ասում են Փաշինյանը պարտվում է։ Դրանից 6 ժամ 30 րոպե հետո, ժամը 2:30, երբ որ հազարավոր ընտրատեղամասերի տվյալներ արդեն կար, արդեն հստակ է, Փաշինյանը հայտարարում է, որ հաղթում է։ Հիմա ասկալու մեկ աբսուրդի, բայց մարդիկ ասում են, դու հայտարարել ես, որ դու հաղթում ես։ Ժողովուրդ ջան, 20:01 իրանք հայտարարել են, թե մենք պարտվում ենք։ Դա այն է, որ իրենք ասում են իշխանությունն են, ու իրենք լծակներն են, ու սրանով հստակ հին ցույցում են տալի միշտեր իրենց։ Չէ, այսինքն մի վարքյան, սա ուրեմն հաղորդում է հանցագործության մասին, բայց իրանց նկատմամբ։ Այսինքն իրանք երբ որ 20:01 հայտարարում էին, որ Փաշինյանը պարտվում է, փորձում էին հին ցույցում տալ։ Դե ասում են իշխանություն իրենք լծակներն են ու Չէ, ժողովուրդ ջան, դա աբսուրդ է։ Հասկանում եք դուք ինչ եք ասում, այսինքն իրանց կարելի է 20:01 ասել, որ Փաշինյանը պարտվում է, երբ որ մի քվեատուփ դեռ բացված չի,
Բայց գիշերը 2:30 դրանից 6.5 ժամ հետո, երբ որ տեղամասերի մեծ մասի տվյալները արդեն կան, չի կարելի հայտարարել, որ հաղթում ենք։ Բայց տոկոսային բանով ԿՊ-ի ձայները նվազել են նախորդ ընտրությունների հետ կապված տոկոսային։ Հարգելի գործընկերներ, մենք նախորդ ընտրություններին ստացել ենք 680,000 ձայն։ Ես տոկոս Այս ընտրություններին ես հասկանում եմ, որ դուք ձեզ ոնց հարմար է, տենց է կշրջեք, բայց ես կշրջեմ այնց ոնց որ տոկոսը փաստացի 680,000 քվեն ԿՊ-ի դարձել է 727,000 քվեն։ Մեծ է եղել, դրանով է պայմանավորված։ Պարոն Ալեքսանյան, լավ տեսեք, այսինքն Ժողովուրդ ջան 680,000 քվեի փոխարեն նախորդ անգամվա մենք ստացել ենք 727,000 քվ։ Շատ հետաքրքիր արձանագրումներ էլ անեմ հատուկ ձեր համար։ Երևանի բոլոր վարչական շրջաններում ԿՊ-ն առաջատար։ Բոլոր վարչական շրջաններում ԿՊ-ն առաջատարը։ Չկա մի շրջան, որտեղ մեզնից շատ հավաքած ուժ կա։ Անցած անգամ 2 վարչական շրջան կար, որ այդպես էր։ Բայց գիրանցում էին բարձրաձայնում, որ ըստ էության այդքան մարդ չկա գրանցված ապրող, բայց ով է բարձրաձայնում, ինչ է Գրանցում ապրող քաղաքացի։ Ժողովուրդ լավ էլի խնդրում եմ։ Պարոն Ալեքսանյան, Բայց մի վարքյան Գյումրիում ԿՊ-ն ստացել է 50%-ից ավել ձայն, 27000 քվ եւ 50%-ից ավել ձայն։ Սա ի պատասխան բոլոր այն եռագլխիկների, որոնք պնդում էին, թե պետք է Հայաստանում Գյումրի 2 անեն։ Գյումրեցին ցույց տվեց, որ ինքը Գյումրի 1 է անում, ու ես կարծում եմ, որ Գյումրիի այդ քվ կորզելու, քաղաքացիներին խաբելու, քաղաքացիներից խաբեությամբ քվ կորզելու պատասխաններ սա Գյումրիի ԿՊ-ի 50+%-ը 27000 քվեն, դա դրա հստակ արձագանքն է գյումրեցիների ու ես մեր գյումրեցիներին հատուկ շնորհակալություն եմ հայտնում այդ քվեի համար ու այդ վստահության համար։ Ասում եք կարողագույն ձայներ հավաքել, ոնց հասկացա, հենց քաղաքում նկատի ունեմ։ Այո, եթե չեմ սխալվում, այո։ Եթե դիտարկենք մի սցենար, ընդդիմությունը չի վերցնում մանդատները, դուք խորհրդանում մնում եք միայնակ, ճգնաժամ չի առաջանում։ Ոնց է աշխատել։ Եթե այդ սցենարը լինի։ Շուռ ջան, այս ընդդիմությունը կոնկրետ եղած յա չեղած։ Ինչու նոր ընդդիմություն Լավ, կա։ դե, շուռ Հայաստանը ջան։ նոր ընդդիմություն է, ձեր թարմ ընդդիմություն։ Դե թող գան, եթե գան, շատ լավ կլինի փոքրիկ խմբակով, եթե գան մտնեն ազգային ժողով, շատ հետաքրքիր կլինի։ Իդեպ են հաշվարկել չեն անում, այն որ ասում էին մնաց 1 օր, 7 օր, 8 օր, բան չեն ասում, անցավ 1 օր, անցավ 2 օր։ Պարոն Ալեքսանյան, բախի չեն ասում։ Հա, պարոն Ալեքսանյան, այնուամենայնիվ քաղաքացիական պայմանագիրը միանձնա կարող է կառավարություն ձևավորել, կառավարության ձևավորման փուլում փոփոխություններ նախատեսվում են կադրային իրականացնել։ Դա այդ հարցը ինձ չունեցած քննարկվել։ Չէ, նմանատիպ դե չէ, նմանատիպ քննարկում դեռ չեն ունեցել։ Ավելի շատ քննարկվում է ժողովի նախագահի փոփոխությունները։ Նման հարց չի քննարկվել, հարգելի գործընկերներ, այդ հարցերը երբ որ կքննարկվեն, ձեզ դրա մասին մամուլին անպայման տեղյակ կպահենք բնականաբար։ Շնորհակալություն։ Ձեզ նույնպես